Պարոն Սողոմոնյան, ինչ հարցեր են քննարկել նրանք։ Ես մանրամասներ ու մեկնաբանություններ չունեմ, միայն կարող եմ ձեզ փաստահաստատել։ Իսկ հանդիպումը երբ է տեղի ունեցել, ինչքան ժամանակ։ Հանդիպումը տեղի ունեցել երեկոյան, բայց տևողության վերաբերյալ տեղեկություններ չունեմ։ Իսկ ում նախաձեռնությամբ է եղել հանդիպումը։ Ես գիտեք, բացի փաստը հաստատելուց ուրիշ տեղեկություններ ու մեկնաբանություններ չունեմ։ Դրա համար հիմա կարող ենք իրար տարբեր հարցեր տալ, բայց ես նույն պատասխանն եմ տալ։